Բարիոս Այսօր մեր Տերը առաջարկում է մեզ մտածել մեր սեփական ինքնության, էության եւ բովանդակության մասին։ Եվ ասում է, որ ես կգնամ եւ դուք կմեռնեք մեղքերի մեջ։ Իհարկե այս խոսքը փարիսեցիները նրան ունկնդրող մարտիկ հրեաները այլ կերպ հասկացան՝ մտածելով, որ նա ուզում է անznասpan լինել։ Սակայն մեր Տերը Ի բացատրություն այս խոսքերի ասած դուք չգիտեք թե ես որտեղից եմ գալիս եւ ուր եմ գնում։ Եվ երբ որ Փարիսեցիները ասում էին, որ քո վկայությունը ճիշտ չէ քո մասին, որտեւ դու սեփական անձի մասին ես վկայում, նա հաստատեց իր խոսքը ասելով, որ ես գիտեմ թե որտեղից եմ գալիս եւ ուր եմ գնում։ Մենք էլ հաճախ սիրելիներ օտարություն ենք զգում այս աշխարհում եւ Աշխարհը մեզ կողքից անընդհատ հուշում է, որ չի կարելի ազնիվ քրիստոնյա լինել, որովհետև ազնվության, մաքրության կողքին միշտ կա կեղծիքը, միշտ կա բռնությունը, եւ քրիստոնյա լինել այս աշխարում նշանակում է անընդհատ հալածվել ու տարապել ճշմարտության համար։ Սակայն իրեններս այս հալածանքը ազնվության համար այս մաքառումը ոչ թե Ինքնանպատակ է, այլ տiroչը նմանվելու կարևոր ձգտում է, որովհետև միայն եւ միայն մեր, մի մեր մակարումն է, որ օգնում է մեզ ճանաչել մեր սեփական եսը, մեր սեփական անձը, տեսնել մեր ինքնությունը եւ վերջի վերջո տեսնել նրան, ում պատկերն ու, ու նմանությունն ենք մենք գրում որովհետև շատ հաճախ մեր կեղծիկները խեղում են մեր սեփական ինքնագիտակցությունը մեր անձի մասին եւ մենք սկսում ենք ճանաչել մեզ ոչ թե դե իրական ձևով, այլ այն կեղծիկներով, որ ինքները ստեղծել են մեր մասին։ Շատերը կարծում են, որ իրենց փառքը, իրենց, իրենց հռչակը, իրենց մասին քարտիկը ստեղծում է իրենց եույթյունը, ստեղծում է իրենց բովանդակությունը բայց մեր Տերը գալիս է մեզ այսօր ասելու որ մենք ճանաչում ենք ինքներս մեզ միայն այն դեպքում երբ գիտենք թե որտեղից ենք գալիս եւ ուր ենք գնում իսկ մենք գիտենք որ Աստծո կողմից ենք ստեղծված եւ Աստվածանալուն ենք գնում սա է ճշմարտությունը եւ սա է մեր ինքնությունը